Նորից օրն այս այցի եկավ մեզ, օրն այս տոնական ու նվիրական, նորից ժամանակը ապրեց երջանի կավարդ, ու նորից ժամանակը ծնվեց նորովի։ Դարձյալ ու կրկին շնորհավորում եմ իմ սիրելի հետևորդներ ձեր բոլորին նոր տարին և Սուրբ ծնունդը, մաղթում եմ խաղաղություն, երջանկաբեր օրերի անհատնում շարան, թող ձեր գրպանը լի լինի, ձեր սեղաններն առատ լինեն, հոգում տիրի խաղաղություն, սրտում ուրախություն, իսկ երկինքն ու երկիրը անամ։ Սիրելի հետևորդներ, այնպես ինչպես յուրաքանչյուր հայ ընտանիք, այնպես էլ մենք դիմավորեցինք ամանորը գեղեցիկ զարդարված սեղանի շուրջ, այնուհետև այցելեցինք մեր ամենամերցավոր հարազատներին, բաժակ բարձացրինք նախ և առաջ մեր հայրենիքի խաղաղության համար, այնուհետև մեր ընտանիքների բարգավաճության, հաջողությունների համար։ Իսկ ահա հաջորդ օրը որոշեցի պատրաստել մի շատ համեղ տաքմպելիք, որը հատկապես հաճելի էր օրվա եռուզեռից հետո երեկոյան ժամին տաքուկ ածկոցների մեջ ամփոփված նստել հեռուստացույցի առջև, վայելել ու մի սքանչելի ֆիլմ դիտել։ Ահա այդ բաղադրատոմսով էլ այսպես ուզում եմ ձեզ հետ կիսվել այսպիսի լավ տրամադրությամբ, այսպիսի գույների մեջ։ Հետևեք ընթացքին և դուք էլ պատրաստեք ու վայելեք այս անչափ համեղ ըմպելիքը, տաք, թանձր շոկոլաթով լի բաժակը։ Գնանք խոհանոց և սկսենք, շատ արագ է պատրաստվում հիանալի բաղադրատոմսը։ Եվ այսպես երկու բաժին տաք շոկոլաթի համար մեզ հարկավոր է 500 մլլ կաթ, 1 ճաշի գթալ շաքարավազ, 1 ճաշի գթալ եգիպտացորենի օսլա, 1 ճաշի գթալ կակաո, մոտ 70 գրամ շոկոլաթ է հարկավոր, այստեղ կաթնային շոկոլաթ է հալվող տեսակի, դուք կարող եք սովորական շոկոլաթե սալիկ վերցնել, բարեկամներ կամ դառը կամ կաթնային, ինչպիսի համ, որ նախընտրում եք, և այսպես այս ամենը խառնում ենք ամանի մեջ, սիրելի բարեկամներ, կաթն լցնում ենք ամանի մեջ, ավելացնում եմ կակաոն, այնուհետև ավելացնում եմ շաքարավազը և խառնում մի լավ և դնում կրակին, սիրելիներս։ Ահա այսպես խառնում ենք կաթը, կակաոն և շաքարավազը, մինչև կաթի ջերմաստիճանը բարձրանա և տաքանա։ Ինչու է մեզ հարկավոր կաթը տաքանա, որ ընթացքում ավելացնենք նաև օսլան, բարեկամներ, եթե ձեռքի տակ չկա եգիպտացորենի օսլա, օգտագործեք կարտոֆիլինը, իսկ եթե դա էլ չկա, օգտագործեք պարզապես 1 ճաշի գթալ ալյուր, ուղակի ոչ լիքը, ինչպես եփովի կրեմների դեպքում ենք անում։ Օսլան պետք է ավելացնել, երբ կաթը եռման է, տեսեք կակաոն աստիճանաբար հալվում է և ճիշտ ժամանակն է ավելացնելու օսլա։ Ավելացնում եմ եգիպտացորենի օսլան, եթե ձեռքի տակ կա, անպայման եգիպտացորենին օգտագործեք, որովհետև այն ավելի թեթև է կազմությամբ։ Եվ այս ճիշտ ժամանակն է ավելացնելու նաև շոկոլաթը։ Խառնում ենք, մինչև հալվեն շոկոլաթի հատիկները և զանգվածը սկսի թանձրանալ։ Բարեկամներ, տեսեք զանգվածը գնալով թանձրանում է, շարունակաբար պետք է խառնել, որպեսզի տակից չկպչի և գնդիկներն էլ չմնան։ Իդեպ, եթե քաղցրությունը ձեզ համար քիչ է, օրինակ 1/2 լիտր կաթի համար ես ավելացրեցի 1 լիքը ճաշի գթալ շաքարավազ, դա կաթի համար լիովին բավարար է, չմոռանանք, որ կաթի մեջ լակտոզա կա, ինքնին քաղցրեն։ Սովորական թեյի մեջ, եթե կամ եռման ջրի մեջ այդքան շաքարավազ լցնենք նույն չափի, ասենք 1/2 լիտր, քիչ կլինի, բայց կաթի համար դա միանգամայն բավարար է։ Չնայած նորից եմ ասում, եթե ձեզ համար
քիչ կթվաք հաղթությունը, կարող եք ավելացնել, անջատում ենք, տեսեք ինչպիսի թանձր բաղադրություն ունի։ Եվ վերջ, լցնում ենք բաժակների մեջ, վայելում, վրան կարող եք նորից շոկոլադ քերել, ընկույզ կամ մեկ կթալ թանձր հարած սերուցք դնել։ Հիանալի է ձմռան երեկոներին վայելելու ընտանեկան ջեր մթնոլորտում, սա ուղղակի ըմբոշխնելու համար։ Ի դեպ, երկու բաժակի համար 1/2 լիտրը միանգամայն բավարար իսկական չափ է։ Սերերը նույնպես ընկնում են կաթի, կարող եք չանել։ Ես քերում եմ շոկոլադ, ահա այսպես, որ իսկույն հալվում է, բայց հոգ չէ, միևնույն է, համը տալիս է մեր շոկոլադով ըմպելիքին։ Ընդրություն լինի։ Մի քիչ ընկույզ եմ փշրում, ավելի ճիշտ փշրած ընկույզ եմ ավելացնում, տեսեք սիրելիներս, մնում է մակերեսի վրա և չի ներսծվում, չի սուզվում, ու վերջ գեղեցկությունը պատրաստ է, ահա այսպիսի սիրուն դիզայնով մատուցում ենք այն ընտանիքի անդամներին և վայելում մեր ձմռան գեղեցիկ երեկոն։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Այսօր էլ այսքանը։ Սիրով ձեր, Միլա։